Այսօր ամբողջ կաթոլիկ աշխարհը նշում է Սուրբ Ծնունդ։ Նույնպես ոնց որ նշում են մեր կաթոլիկ հայերը, ֆռանգերը մեր լեզվով ասված։ Բոլոր մեր քույրեր եւ եղբայրերին մաղթում եմ քաջ առողջություն, երազանքի կատարում եւ Նիկոլախտից շուտափույթ ապաքինում։ Իսկ մնացած հայերին, հայ քրիստոնյաներին, հայ առաքելական եկեղեցու հետևորդներին, որոնք հիմա պահք են պահում մինչև Սուրբ Ծնունդ ու չեն մասնակցում քաղաքական եւ ոչ քաղաքական կորպորատիվներին, չեն լակում ու չեն լցնում իրանց բողազը Ռուսաստանից Ադրբեջանի միջոցով բերած ցորենով, որը մի քիչ համեմված է Մազութստանի բերված բենզինով։ Մաղթում եմ ուժ եւ կամք հաղթահարել բոլոր բարդությունները, որոնք մեր դեմը ստեղծում են իրանց ընտրած կառավարող ուժը։ Դե եղանակն էլ ասում է, ձյունն է գալիս, մառախուղ է ու Երևանը պատված է մառախուղով։ Լավ եղեք, զգույշ եղեք, ամեն ինչ լավ է լինելու։